Կապանում նոյեմբերի 14-ին սպասվում են թիմ ընտրություններ, որին մասնակցելու հայտ է ներկայացրել երկու ուժ. Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, որի ցուցակը գլխավորում է պատգամավոր Դավիթ Դանելյանը, և Շանթ Դաշինք ազգայնական կուսակցությունը, իդեմս Կապանի գործող համայնքապետ Գևորգ Փարսյանի։ Քարոզարշավը Կապանում վաղոց սկսվել է։ Գևորգ Փարսյանը իր քարոզարշավի ընթացքում ներկայացրեց աշխատանքները, որոնք կատարվել են իր համայնքապետ եղած ժամանակ, և նշեց, որ դրանք կատարվել են հիմնականում կառավարության հետ համատեղ սուբսիդիոն ծրագրերով։ Ես իմ աշխատանքային թիմով զոր ու գիշեր աշխատեցին սրտացավորեն, մեծ պատասխանատվությամբ, թեկուզ ես 3 տարվա ընթացքում անցանք բազմաթիվ ճգնաժամային իրավիճակներով։ Այսօրվա դրությամբ մենք քաղաքաշինության ոլորտում արված և ընթացքի մեջ գտնվող աշխատանքները մոտ 5 միլիարդ դրամի չափով են, որոնցից 4.5 միլիարդ դրամը դա սուբվենցիոն ծրագրերով իրականացվող քաղաքաշինական աշխատանքներն են։ Գևորգ Փարսյանը, անդրադառնալով մեղադրանքներին, թե իբր ինքը կատարված բոլոր աշխատանքները վերագրում է իրեն, ասաց. Ես բազմաթիվ անգամ եմ ասել, սուբվենցիոն ծրագրերը ոնց է կազմակերպվում, բազմաթիվ անգամներ, շեշտել եմ, նշել եմ, ասել եմ, խոսացել եմ դրա մասին, ու ամեն անգամ մեջ եմ բերել, նշել եմ, որ դա արվում է համայն կառավարություն, համագործակցության և համաֆինանսավորման միջոցներով։ Փարսյանը ներկայացրեց նաև, թե ինչու է որոշել առաջադրվել Շանթ Դաշինքով։ Հիշեցնենք, որ Շանթ Դաշինք ազգայնական կուսակցության առաջնորդը Շանթ Հարությունյանն է, ով հայտնի իր ազատական հայացքներով և պայքարել է նախորդ երկու իշխանությունների՝ Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչյանի դեմ։ Հիշեցնենք, որ Գևորգ Փարսյանը 2021 թվականի հունիսին կայացած ազգային ժողովի ընտրություններին սատարում էր Ռոբերտ Քոչյանին և իր ղեկավարած Հայաստան Դաշինքին։ Պետք է որոշում կայացնել, թե որ քաղաքական ուժով եմ առաջադրվել։ Եվ իհարկե որոշումս կայացրեցի Շանթ Դաշինք ազգայնական կուսակցության շուրջ։ Շանթ Դաշինք ազգայնական կուսակցությունը, լինելով նորաստեղծ կուսակցություն, ինքը ազգայնական գաղափարախոսության վրա հիմնված կուսակցություն է, առաջնահերթը նա ազգային և պետական շահն է, գերակա ամեն ինչից, բարձրագույն հիմնված բարոյական արժեքների վրա, իդեալները քաղաքացու ազատություն, անկախություն, ինչպես նաև ամենակարևոր քաղաքացու արժանապատվություն։ Այն բոլոր իդեալները, որ հարիր է պարկեշտ մարդուն։ Գևորգ Փարսյանից մեզ չհաջողվեց պարզել, թե ինչու չի առաջադրվել Հայաստան Դաշինքով, և արդյոք կիսում է Շանթ Հարությունյանի տեսակետները Ռոբերտ Քոչյանի վերաբերյալ։ Փարսյանը որևէ հարցի պատասխանը չցանկացավ, նշելով, որ ժամանակ չունի։ Պարոն Փարսյան, մի քանի հարցի պատասխանեք, պարոն Փարսյան։ Պարոն Փարսյան, մի քանի հարցի պատասխանի։ Պարոն Փարսյան,